Շնորհակալություն, հարգելի խորհրդարան։ Ես այլ տեղից կսկսեմ, որովհետև կարծում եմ նման բուռն քննարկումները այս 1-2 ամիսների ընթացքում հիմնական պրոբլեմը ոլորտում իրականացվող իրավիճակային քաղաքականությունն է, ոչ հայեցակարգված, ոչ ռազմավարական։ Որտեղից ծագեց այս պատմությունը, այս օրենքի փոփոխությունը։ Այո, տարիներ շարունակ կար մի խնդիր չաշխատող մայրերին ևս աջակցելու։ Այս խնդիրը բաց էր վերահսկողության մեջ, և այս հարցը օրակարգում եղել է տարիներ շարունակ։ Եվ ասում, որ դրա հիմնական ջատագովներից հարցը բարձրացողը եղել է տարիներ շարունակ պարոն Հակոբ Հակոբյանը։ Այս հարցը բաց էր, բայց տեղի ունեցավ ուրիշ բան։ Վերահսկիչ պալատի հերթական հաղորդման ժամանակ Վերահսկիչ պալատը արեց իր հերթական չակերտավոր բացահայտումները, բերեց օրինակներ կոնկրետ ընկերությունների, խոշոր ընկերությունների, կոնկրետ պաշտոնների, որոնք ստացել են շատ բարձր, ուրեմն, նախաձեռնդյան և ծննդյան նպաստներ։ Երբ այս հաղորդումը քննարկում էինք հանձնաժողովում, մենք ասում էինք, ինչու եք կոնկրետ ասել, ինչու եք ընկերությունների անուններ նշում, պաշտոնների անուններ նշում, այստեղ որևէ չարաշահում, որևէ խախտում, օրենսդրության գոյություն չունի։ Բայց, ինչպես լինում է մեր նման հասարակություններում, ձայն-ձայնի տվեցին, մեր լրատվամիջոցները լաշիկացրեցին և մեր չակերտավոր, իբր թե չակերտավոր սոցիալիստներն էլ մեծ աղմուկ բարձրացրեցին, թե տեսեք ինչ է կատարվում, այսինչ ընկերության, այսինչ աշխատողը ստացել է 12 միլիոն, այս մեկը 15 միլիոն և այլը և այլը։ Եվ մեր կառավարությունը, որի վերջին առնվազն մի քանի տարիների խասյատն է ցանկացած նման իրավիճակից փորձել օգտվել, փորձել ծախսերը կրճատել, խնայողություններ անել, ծանրաբերվածությունը նվազեցնել իր, հանկարծ մտածես, տեսեք ինչ լավ հնարավորություն է, այստեղ մենք կարող ենք փոփոխություններ անել և ծախսերը կրճատել, խնայողություններ անել։ Եվ շրջանառության մեջ դրվեց այս օրենքի նախնական տարբերակը, որ իսկապես խայտառակություն էր, որը հետընթաց էր բոլոր առումներով, բայց հսկայական խնայողություններ էր ապահովում կառավարության համար։ Եվ այս նախագիծը, նախկին նախագիծը, կառավարության նիստում քննարկվել էր, կառավարության հավանության էր արժանացել։ Եկեք սա չմոռանանք, կառավարությունը նախկին նախագծին տվել էր դրական եզրակացություն, բայց անսպասելի գուցե կառավարության համար, անսպասելի շատերի համար եղավ մեծ դիմադրություն, մեծ հակազդեցություն, կանայք փորձեցին պաշտպանել իրենց իրավունքները, և հերթական կառավարության նիստի ժամանակ հանրապետության վարչապետը հայտարարեց այնույն օրենքի մասին, որին կառավարությունը համաձայնություն էր տվել, որ ոչ մի կին չպետք է տուժի և պետք է փոխվի։ Ասեմ ավելին, հարգելի խորհրդարան, գաղտնիք բացած չեմ լինի, մենք անապատում չենք ապրում, ակնհայտ էր, որ այդ փոփոխությանը, այդ որոշումը ետ ողորմի անելուն նպաստեցին նաև իշխանության ներկայացուցիչները, հանրապետական խմբակցության շատ պատգամավոր, որոնք արտահայտվեցին և քննարկեցին այս հարցերը։ Հիմա մենք ունենք այլ օրենք։ Ինչ այս օրենքը իրականում ասում։ Այս օրենքը ասում է, որ 4 միլիոն դրամից ավելի որևէ մեկը չի ստանա հղիության նպաստ, եթե առայժմ չկանոնակարգված գործատուն ինքը կարևորում է, ինքը կարող է պայմանագրով, կոլեկտիվ կամ ունատական պայմանագրով տարբերությունը ավելին վճարել, սա մեկ, որը գուցե մեր այսօրվա իրականության պայմաններում նորմալ տարբերակ է, սա ես չեմ ուզում քննարկել։ Եթե իսկապես գործատուն կարևորում է տվյալ աշխատողին և իր համար դա թանկ է, կարծում եմ այստեղ մի մասով կլուծվի խնդիրը։ Բայց եկեք չմոռանանք, որ գործատուն է նաև պետությունը, և մեր երկրի պարագայում ամենահիմնական գործատունը, և ինձ համար իսկապես հետաքրքիր է, երբ որ մենք թեժացնում էինք հասարակությունի բերդը չարաշահումների, կոռուպցիայի կամ մեծ պարգևատրումների մասին, դրա ո՞ր մասն էր, պարոն նախարարը խոստացավ այդ տեղեկանքը տրամադրել, պետական հատվածում, որ մասներ
մասնավոր հատվածում։ Հաջորդը, որ մենք այս օրենքով անում ենք, իսկապես նորից ենթադրել են նախկին օրենքի դրույթներից, մենք անաշխատունակության վճարումը 100%-ից դարձնում ենք 80% նախկին օրենքի, մենք գործատուի վրա դնում ենք 3 օրվա փոխարեն 5 օրենք վճարելու պարտականություն, և ես չգիտեմ, այս գործատուները այստեղ էլ մեր հասարակության կամ մեր գործատուների վստահ եմ, մեկ այլ երկրում գործատուները իրենք այստեղ դժգոհության բողոքի մեծ ալիք կբարձրացնեին։ Մեր պարագայում դա վստահ եմ չի լինի, որովհետև գործատուները գիտենք հիմնական ովքեր են բոլոր հատվածներում։ Եվ այս օրենքով նաև ամենավերջինը և ամենաքիչը լուծվում է հիմնական խնդիրը, այն ինչ որ բաց էր, որը մենք չէին կարգավորել, դա չաշխատող մայրերին փոխհատուցում տալն է, նպաստ տալն է։ 140-ով համար վճարելու ենք 138,000 դրամ, և դա անելու ենք 16 թվականից, մյուսները անում ենք 15 թվականից, մնացածը 16 թվականից։ Եվ էլի ունենք մի ակնհայտ փաստ, որ այս կոնկրետ հոդվածներով այս կառավարությունը 2015 թվականին ավելի քիչ ծախսում է կատարելու, քան թե 2014 թվականին։ Սա է, և այս առումով վերադառնալով իմ առաջին մտքին, մենք դեմ ենք եղել նախորդ կառավարության վարած սոցիալական քաղաքականությանը, դեմ ենք այս կառավարության սոցիալական քաղաքականությանը։ Շնորհակալություն։